ով հիմա կանգնում է Սերժի եւ Քոչարյանի կողքը ազգի դավաճանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց ազատամարտիկների դաշինքի անդամ Վլադիմիր Արաքելյանը նրա խոսքով պատահական չէ այն փաստը թե ովքեր են հիմա կանգնած այդ ուժերի նրանց ռեկավարների կողքին նրանց կողքին նախին թալանչիներն են հանցագործներ Քրյական գործերով անցնող տարբեր պաշտոնյաներ՝ մի նորմալ մակուրանցալով march կա ու դա բնավպատահական չէ։ Այդ թալանչիները ուզում են հետ գալ իրենց թալանածը ող համար։ Պարզապես ցավալի է, որ ժողովրդի մի հատված կա, որ այդ ամենը չի հասկանում։ Ցավալի է, որ ժողովրդի այդ հատվածը պետք է գնա ու զայնտա Սերժին եւ Ռոբերտին, որ նրանք գան եւ իրենց թալանածը ապահով ձեռքերուն պահեն, բայց այդպես չի կարելի։ Պետք է զգոն լինել, հասկանալ, ինչ խաղ է տարվում, ասաց առեքելյանը։ Ազատամարտիկը պատահական չի համարում նաեւ տար այդ ճամբարում հայտնվելը ես միայն Օնիգ Գասպարյանի վրայ է զարմանում բայց դա էլ պատահական չէ Այդ նույն ոնիկ Գասպարյանը եւ մնացած գեներալները, ազգային հերոս կոչեցյալները կատարել են նույն Ռոբերտի հրամանները, որ պատերազմը տանուլ տանք, բայց գալու է այդ օրը, որ բոլորը պատասխան են տալու եւ ասելու են, թե ինչու այդպես եղավ, իսկ եթե հանկարծ երկիրը անցավ դրանց ձեռքը, հավատացեք, որ Հայաստանը ոչինչ անալու է, բայց մենք դա ցույց ենք տա։ Ես ինքս անձամբ մասնակցում եմ Կարլ Զարշավին եւ մեծ բավականություն եմ ստանում մեր ժողովրդից։ Ժողովուրդը ընդունում է Նիկոլին եւ դրանք հետ գալու շանս քայլերի դա նրանց բնորոշ է ասաց արաքելյանը հավելելով որ այս օրերին էլ տեսնում են սադրիչների քարոզարշավի ժամանակ որոնք ակնհայտորեն ուղարկված են որպէսի սադրանքներ հրահրեն միջադեպեր լինեն որ դրա ֆոնին աղմուկ բարձրանա սրանք արյուն են ուզում որը որ իրենց չի հաջողվել ու արյուն չեն տեսնելու հունիսի 21-ից հետո նրանց բոլորի տեղը ցույց ենք տալու ինչքան էլ ասեն թե ժողովրդին իշխանությունը վերում է տանում է men kho տեսնում ենք որ մարտիկ ինքնաբուխ են գալիս Իրանսպես ավտոբուսներով մարզից մարս ժողովուրդ չեն տանում։ Ժողովուրդը իրականում կանգնած է եւ Թուլչիտա իրենցպես սահակներին հետ գալ։ Իրանք նպաստեցին պատերազմը տանուլ տալուն, որ Հայաստանում իշխանության գան։ Մտան կառավարական շենքերը Ջարթուխուր դարեցին, այժնախագահին ծեցեցին, իրենց ամբողջ մաղձը իցույց դրեցին, բայց ավելին իրենց չի հաջողվելու։ Նիկոլը պետք է նորից իշխանության գա, որ պատերազմի ժամանակ եղած ամբողջ դավաճանությունը բացահայտվի։ Ինչքան դավաճան կա այսօր անցել է Ռոբի եւ Սերժի կ Հայ Ազգը հաղթելու է այդ նախագանքներին, - ասաց Արաքելյանը։ Մեր զրուցակից անդրադառնալով նաև Լևոն Տեր-Պետրոսյանի օրերես տված հարցազրույցին Արցախի վերաբերյալ տրված դիտարկումներին, Արաքելյանը նշեց, որ միշտ հարգել է Լևոն Տեր-Պետրոսյանին որպես առաջին նախագահ, որպես պատերազմի հաղթած նախագահ, բայց վերջին շրջանում իրեն դուր չի գալիս այն փաստը, որ առաջին նախագահը ՀՀ-ի Ռոբերտ Քոչարյանին ու Նիկոլ Փաշինյանին նույն նշարի վրա են դնում։ Ես դա ցավով եմ ասում, այդպես չպետք է անեն իր խալերանում։ Իսկ ինչ վերաբերում է ոչ մի թիզականությանը, ապա ես ելեմ ոչ մի թիզական եղալ։ Ես ելեմ եղել պատերազմի դաշտում, զոհեր եմ տվել, ընկերներ եմ կորցրել ու չի կարելի ոչ մի թիզականներին մեղադրել իրենց դի귿որոշման համար։ Մենք կրված տղաներ ենք, քաղաքականությունից քիչ ենք, հասկանում։ Իսկ թե հետագայում ինչ կլինի, հողերը հետ կբերենք թե ոչ, հադրուտը շուշին նորից մերը կլինի թե ոչ, դա ժամանակի հարց է ու ժամանակը ցույց կտա։ Եզրափակեց առաքելյանը։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանն իր Facebook-յան է Ողջ քարոզարշավի ընթացքում ու հանրապետությունում Քոչարյանն իր նկարներով պատարապատել է երկիրը։ Գրեթե համատարած տեսել ենք դրանք կամ պատրված կամ արյան ներկով ներկված։ Քոսքը, ըստ էսած հարյուրավոր այդպիսի паստարների մասին է, բոլոր խաղակներում եւ գյուղերում բացել գրասենյակներ, որոնք հիմնականում Փակեն Օրվա որ ժամին ուզումես անցիր դրանց կողքով։ Ուզում է տպավորություն ստեղծել, թե ինքը ամենտեղ կա, ինքը ուժ է՝ միջդերասարակության հետ շփումներում, անթակույտ ամրտկանց նողքանքը նравերাদারցից, որտեղ էլ որ կան գառնես։ Դիլիջանից Ոսկեվան ուղևորվելis, գիշերով հայտնաբերեցինք, որ այդպիսի մի մեծadig паստար Բավականին բարձր գազի խողովակների վրա ամրացված է Ոսկեվան կոթի բարեկաման տանող ճանապարհի վրա, որը ժողովուրդը ողկել չէր կարողացել, բայց արիամփային ներկել, բայց սա դեռ հեչ Դրանից նա չի ામանչել, չի ામաչելու։ Ժողովուրդը նրան 10 տարի թեկել թե մրել է, նրա համար դա անձրևի նման մի բան է եղել։ Քոչարյանի տեղական մունետիկները բացառապես նախքին պաշտոնյաները ինչ որ հավակի երկու երախային ջարել, ձերքները տվել ոսկեվանը ձեր հետը, ապա ստարը ուտարել հավակին։ Անպատկերացնելի էր մարդկանց զայրույթը վերջին հայհոյանքից մինչև անեցք։ Ինչ վրա նման բաները չեն ազնում, որովհետև ես գիտեմ, որ դրա tag դատարկություն է։ Ես գիտեմ, թե ինչ են մտածում մարդիկ, ինչ են խոսում Քոչարյանի մասին։ Մ ասելու թե ոսկեվանը կոթին նոեմբերյանը մեզ հետ են դա ցույցի տվել նաև Նիկոլ Փաշինյանը ու հանկարծ ողջ ոսկեվանցիներին ինչ որ մի քանիսը հայտարարակում են Ի՞նչի ստացվելու։ Ու այս գրառումն արեցի, որ ոմանքի շեն հունիսի 21-ին խոսելու են դեմ արդեմ սեթևի թանկի, թե ում հետ են ոսկեվանը կոթին եւ ընդհանրապես բոլոր բնակավայրերը այդ օրը կտեսնեն Լուտոկոսը։ Վստահ եմ, որ բոլոր բնակավայրերը, այդ թվում Իմ, իմ ոսկեվանը, անակնկալ են մatuցելու Գելափի ծոցն ուղարկելով Հայաստան Դաշնքին, որը քանիցես արդեն դատարկել է իմ երկիրը մարզը սահմանը։ Ու նրա հետ լինողները ընդհանրապես ուզում են ավելի դատարկել երկիրը։ Հա, իդ Քոչարյանի կողմից Պաշտոնի խոստում ունեցողները Երևանից պետք է որ հասկացած լինեն, որ Քոչարյանը լավագույն դեպքում շարքային ընդդիմադիր, աջակմամո որը լինելու, ում աջակմամորական անձեռնմխելիության հարցը քննարկվելու է այս խորհրդարանում, որովհետև մարտի 1-ի գործը փակված չէ, ու որքան էլ ՍԴ-ն սառեցրած, միևնույն է 80 հատ օրը կան ու ար արքը վերาวորակվելու է։ Այնպես որ ձեզ մի կտրտեք, դուք այլ պաշտոնները չեք ստանալու երբեք, մի փոշիած չեք ձեր ցայնը, ավելորտ անջրպետ մի առաջացրեք Աքսիլյանյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքին ավելի լավ խորհուրդ տալ չեմ կարող եթե ոչ Գորիսի մշակույթի տան ղեկավարին նայեք ձես խղճացեք Հայկ Թորյանն իր Facebook-յան էջում գրում է կարևորի մասին Մինչ հայ ժողովրդը այսօր հունիսի 17-ին Հանրապետության հրապարակում իծույց կդնի իր միասնական ուժը, ցանկանում եմ անդրադառնալ վաղը հունիսի 18-ին նույն հանրապետության հրապարակում Ռոբերտ Ալբանացու կողմից նախատեսված հանրահավաքին, որտեղ հիմնականում հավակագրում են Արցախի ժողովրդին՝ parzapes գլխականակ լրացնելու համար։ Հիշեցում Արցախի ժողովուրդը Հայաստանում ընտրություններին մասնակցելու իրավունք ունի իսկ վերջերս 3-ից 4000 արցախցիների դիմումներից միայն հաստատվել է 1500 քաղաքացու հայցա դիմում այժմ աշակերավի մասին Սիրիալի միասնական հայերջան այլևս կարիք չկա ներկայացնել ով է Ռոբերտ Սայդովիչը այլևս, այլևս ակրհայտ է որ այդ Ռոբերտ Քոչարյանը Ջղջախված է, բայց քանի որ նա միլիոնավոր դոլարներ է բաժանել իր շուրջը հավաքված որոշ բaragլուխների, դոլարները բաժանել, որոնք էլ խոստացել են አልբանացու համար ձայներ ապահովել, ուստի አልբանացին հունիսի 18-ին հանրահավաք կազմակերպելով իր դաշնակիցների պատասխանատուներին ասել է, որ ցանկանում եմ այդ դրամների դիմաց ինձ քվյարկող ծախու հայերին տեսնել մեկ վայրում։ Այժմ Ռոբի դաշնակիցները, որոնք երևի այդ փողերը, որ արտենից կլապել են, հիմա անկած աչուձախ դրամագլուխներ են փնտրում, որպէսի վաղը հանրահավաքի Ալբանացոն ցույց տան սիրելի հայրենակիցներ կոչ եմ անում բոլորիդ որ վաղը հունիսի 18-ին Ռոբերտ Ալբանացու հանրահավաքին աշ dihadիր հետևեք եւ եթե նկատեք որևիցե պետական աշխատողի քաղ ծարայության աշխատողի լինեն դպրոցների դասախոսներ Լինեն համատիրության աշխատողներ, լինեն քաղաքապետրանի աշխատողներ, ապա եւ կճանանչեք, ֆիքսեք բոլորի լուսանկարները պահպանեք ձեզ մոտ։ Իսկ հունիսի 20-ից հետո, երբ አልբանացին ջաղջախիջ պարտություն կկրի, ապա այդ տվյալները փոխանցեք ձեր տարածքի մարզպետներին, վարչապետի շրջապատից, որevից է պետական աշտոնիայի վստահեմ տոտալ կադրային ջարդը սկսելու իրենցից։ Մաքրելու ենք երկիրը ներքին տականկներից։ Նաեւ կարող եք հունիսի 21-ից հետո ինձ եւս փոխանցել համապատասխան մարտկանց կփոխանցեմ շուտ հեռանան սիրելի ժողովուրդ Ռոբերտ Ալբանացու շուրջը համախմբված մարդիկ ինձ համար ուղիղ այնպեսին են ինչպեսին նոեմբեր ամսին ջարդարները խուլիգանները որոնք մուտ գործեցին ԱԺ Կառավարության եւ ԱԺ Շենքերը մուտ գործեցին Կառավարական առանձնատուն եւ RP-ի Սոսկյան գողացան նրանք բոլորը շատ շուտով կալանավորվելու են իսկ մենք այլևս նման խուլիգաների չենք հանդուրժելու ժողովուրդ ջան ակտիվ կհետևեք թե ովքեր են հավակվելու Ալբանացու հանրահավաքին Հեղդրություն, մի հատ էլ <th>քուն բան ասեմ։ Ալբանացու այդ հանրահավաքը իշխանությունը միտումնավոր է թողել, որ Քարոզարշավի վերջին օրը տեղի ունենա եւ բոլոր դավաճաններին մեկ վայրում տեսնենք։ Դուխով ժողովուրդ ջան, ես վստահ եմ, որ Ալբանացին ինչքան էլ Արցախից մարդ հավաքի, ինչքան էլ ծախուշներ հավաքի, նա հրապարակում 10000-ից ավել մարդ չի հավաքելու առողջ եղեք եւ ամենակարևորը